ներկայացված խնդրանքից հետո մենք դատարան ներկայացրենք լրացուցիչ ապացույցներ այդ պահից սկսած մինչև այս պահը տեղի ունեցած զարգացումների վերաբերյալ, ընդհանուր մինչև ամբողջական փակումը, բետոնե պատշտների տեղադրումը, դրան հաջորդած իրադարձությունները, նաև հումանիտար տարի իրավիճակը ընդգծելով և իրականում նահանգագրությունը շարունակվել է մինչև նախորդ շաբաթ, այս շաբաթվա ընթացքում կարծում նորից լրացուցիչ տեղեկատվություն կտրամադրենք դատանի, բայց շատ հուսով ենք, որ դատանը շատ չի ուշացնի որոշումը, որտեղ բավականին ժամանակ արդեն անցել է մեր կողմից ներկայացված պահանջից, շուտով կլրանա արդեն 2 ամիսը, և հուսով ենք, որ շուտով դատանը որոշում կկայացնի, և այդ որոշման կատարմանը հետևողական պետք է ներկայացնել, ջանքեր կիրականացնել։ Նաև տեղեկացնեմ, որ եվրոպական դատանի շրջանակներում ներկայացված որոշման վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունը ներկայացրել է պահանջ, եվրոպական դատանի նախ ներկայացրել ենք նույն ապացույցները, ինչ որ ներկայացրել ենք նաև արդարադատության միջազգային դատարան, պահանջելով, որպեսզի եվրոպական դատարանը իր կիրառած միջոցի մասին ծանոցի Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին, որը քաղաքական մարմինն է, որի հիմնական նպատակն է որոշումների կատարման ընթացքին հետևելը որոշակի, և նաև ներկայացրել ենք այն բոլոր փաստակները, որոնք հիմնավորում են Ադրբեջանի կոպտագույն ոտնահարումը նաև եվրոպական դատանի որոշման, որը կայացվել էր, հիշեցնեմ, 2022 թվականի դեկտեմբեր ամսին։ Միջազգային համրությունը լուրջ մասնակիցն է Արցախի բազմաչարչար ժողովրդի հետ այսօր կատարվող աներևակայելի ոչերին։ Միջազգային հանրությունն անգամ տեր չկանգնեց Հաղագայի դատարանի որոշման կատարմանը, մի դատարանի, որի ընդունած որոշումը պետք է դիտարկվեր ու ընդունվեր որպես քաղաքակիրթ հավաքական աշխարհի միաձայն ու աներկբա որոշում, որի չկատարումը պետք է կարմիր լույսի պես հիմա վարվեր բոլոր պետություններում։ Բայց նույնիսկ այս ամենից հետո դեռևս ուշ չէ։ Խնդրում ենք գոնե հիմա լսել այս իրադարձությունների կիզակետում գտնվող մարդկանց, մեզանից շատ որևէ մեկը այս տարածաշրջանում խաղաղություն չի ուզում։ Աջակցեք տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը, բայց գիտակցեք, որ ոչ մի խաղաղություն չի կարող ձեռք բերվել ցեղասպանության Արցախի ժողովրդին էթնիկ զտման գնով։ Դեռևս կան մարդիկ, ովքեր կարծում են, որ գոյություն ունի Արցախի ժողովրդի երաշխավորված անվտանգություն, Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավորված պաշտպանություն։ Այո, 2020 թվականի 44-օրյա պատերազմի օրերից սկսած քաղաքացական անձանց սպանություններից ու խոշտանգման, գլխատման, անդամահատման դեպքերից սկսած Արցախի ժողովրդին գերեվարելու, շրջափակման մեջ վերցնելու, սովահարության ենթարկելու գործողություններով ավարտված այս ամենը մեր ժողովրդի անվտանգության ու իրավունքների պաշտպանության փայլուն երաշխիքներ։ Եվ այդ ամենը հենց այդ հայացյացության ամբողջական քաղաքականության համատեքստում է, որը բնականաբար նպատակ ունի էթնիկ զտման ենթարկել, նաև կոնկրետ բնակավայրեր և կոնկրետ տարածաշրջան, ինչը ակնհայտ է, որ չի համապատասխանում քաղաքակիրթ աշխարհում այսօր ընդունված արժեքներին։ Նաև երկշաբաթյա ռեժիմով, բացի այս զեկույցներից, միջազգային գործընկերներին անգլերեն լեզվով պարտադիր ուղարկում ենք տեղեկատվության վերաբերյալ թարմացումներ, ընդ որում շեշտադրումները շատ հստակ են, մի անգամ էլ հատուկ շեշտեմ, մենք անընդհատ փորձում ենք պահպանել մեթոդաբանությունը, նաև ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան իմ հանրային խոսքում եմ փորձում մշտապես պահպանել այդ մեթոդաբանությունը օմբուդսմանական հաստատություններին վերաբերելի, որպեսզի չգա որևէ պահ, երբ մեր կողմից ներկայացվող տեղեկատվությունը իր արժանահավատության և վստահելիության մակարդակի տեսանկյունից իջեցվի։ Ադրբեջանական քարոշչամեքենան այդպիսի թեզ է շրջանառության մեջ դրել, որ իբր Արցախյան կողմը հրաժարվում է բանակցություններից, բայց եւ զարմանալիորեն այդ թեզը նաեւ սկսել է պատտվել ներսում, բայց իրականում ամենևին այդպես չէ։ Արցախյան կողմը շփումներից խնդիրները քննարկելուց չի հրաժարվել, բայց այդ ու նաեւ բոլոր միջնորդներին ընդհանրապես մի պարզ իրողություն է ներկայացնում։ Պետք է դադարեցնել մարդկանց սովամահանելու այսպիսի գործողությունները, պետք է դադարեցնել քաղաքացիական անձանց ուղղությամբ կրակելը, սպանելը, գյուղատնտեսական աշխատանքները խոչընդոտելը և դրանից հետո սկսել քննարկումներ անել։ Կա հստակ այդպիսի դրված նախապայման, որ քանի դեռ պաշտպանական բանակը չեք լուծարել, չի լինելու հանդիպում։ Տեսնելով, թե ադրբեջանական կողմից այդ ագրեսիվ գործողությունները, սադրանքները, ագրեսիվ ռետորաբանությունը ինչպես են թափառնում, պարզ է, դա իրատեսական չի քննարկել պաշտպանության բանակի կամ պետական համակարգի լուծարման մասին։ Այդ նախապայմանը միշտ էլ կար, վաղուց տարբեր մակարդակներով դրա մասին հնչեցվում էր, բայց Արցախի պաշտպանության բանակը ապահովում է
Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Եվ Արցախի ժողովուրդն է որոշում կայացնում։